Շատ հետաքրքիր կլինիկական դեպքի շուրջ ես պետք է կիսվեմ։ Ես իհարկե պացիենտ կայից հարցրեցի թույլ տվություն, որպեսզի կիսվեմ ես ամեն։ Բնականաբար ամեն բան չի հրատարակվում, ուղղակի ինքը շատ հետաքրքիր դեպք։ Մոտավորապես 2 շաբաթ առաջ զանգարում է մի պացիենտ կա կին և խնդրում օր ժամ կոնսուլտացիայի համար։ Հանդիպեցինք, զրուցեցինք։ Խնդիրը հետևյալն է։ Պացիենտ կա բողոքում է, որ չունի սեռական ցանկություն, որ խնդիրն այնքան են խորացել, որ բաժանության խնդիր է առաջացել և փորձում է հասկանալ, ոնց կարելի է այս խնդրին լուծում տալ։ Ասեմ, որ պացիենտկայի կյանքի պատմությունը շատ բարդ է և խրթին։ 16 տարեկանում նրան բռնապարել էին, իր ընկերոջ հետ ընկերություն էր արել, այսպես վստահության մթնոլորտ էր առաջացել, հետո ինչ որ չխորանանք այդքան շատ, բռնաբարություն էր տեղի ունեցել, որից հետո բնականաբար յուրաքանչյուր աղջիկ, ոնց յուրաքանչյուր աղջիկ տենց էլ տվյալ պացիենտկայի մոտ, թեթևավորվել էր բացասական երևույթ և նեգատիվիզմ դեպի տղամարդկանց։ 17 տարեկանում հանդիպել էր իր ապագա ամուսնուն, ծանոթացել էր, տեղեր ունեցել սեռական հարաբերություն, որից ինքը առանձնապես բան չէր հասկացել, բայց չնայած որի արդյունքում ինքը հղիացել։ Հղիությունը բնականաբար արագացել է նրանց ամուսնությունը։ 18 տարեկանում ընկերուհիների խնդրանքով կամ չգիտեմ ընկերուհիների քայլերի ձեռնարկումով նայել էր առաջի անգամ պորնո ժուռնալ, որտեղ տեսել էր մի տեսարան, որտեղ կինը անում է օրալ կոնտակտ տղամարդուն և դա շատ բացասական ազդեցություն էր թողել իր հոգեկան աշխարհին։ Պացիենտը նշում է, որ այդ պահից սկսած իր մոտ ձևավորվել է բացասական վերաբերմունք տղամարդու սեռական օրգանի և հատկապես սպերմայի համար։ Եվ ամեն անգամ սեռական հարաբերությունները, որոնք պետք է ուղեկցվեն տղամարդու մոտ սերնաժայթքումով, ինքը անընդհատ վեր է հիշում այդ տեսարանը և ձևավորվում է փսխման ռեֆլեքսի։ Եվ ամեն անգամ իր տպավորությունները նույն են, որ սեռական հարաբերությունները դա տղամարդու հաճույքի միջոց են, տղամարդն է միայն հաճույք ստանում և դա ավելի շատ կնոջը ձեռ առնելու միջոց է, կնոջը տանջելու միջոց է, չգիտեմ ինչ որ վիրավորական բան էր անընդհատ դրա տակ հասնում։ Ամուսնուի հետ զրուցեցինք, բավականին ադեկվատ տղա, հասկանում էր իր կնոջ հոգի վիճակը, կինն ամեն ինչ պատմել էր և բռնաբարության մասին, ամեն ինչ պատմել էր, ամուսինը հասկանում էր, բայց ասում էր, ես բան չեմ կարա անեմ, խնդիրը առաջացել, մենք արդեն բաժանության եզրին ենք անում։ Հիմա աշխատանք է տարվում կնոջ հետ, ֆսիխոթերապևտիկ մոտեցում է բնականաբար հարցը պահանջում, բավականին երկար, համապատասխան գիտելիքներ, որովհետև կինը արդեն անցել է 10 տարի, և այս պացիենտ կան արդեն նոր գիտելիքներ ունի, նոր բաներ գիտի սեռականության մասին և փորձել ենք իր գիտելիքների ֆոնի վրա կառուցել նոր սեռականության մասին։